Եթերում ազատ լուրերի գլխավոր թողարկումն է, ստուդիայում ձեզ համար աշխատում է Նարա Աբրահամյանը եւ Մարի Մինասյանը, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարտ։ Մրցավանդից 4 տարի անց նոյեմբերի 9-ի տապալված հայտարարություն կորսված Արցախ հայ ռազմագերիներ Բաքվի բանդերում 2020 թվականի այսօրը դադարեցվեց 44 օրյա աղետալի պատերազմը։ Իտալիայի 38 խորհրդարանականներ Բաքվում անցկացվելիք COP29-ի նախորդին կոչ են տարածել հայ ռազմագերիներին ազատ արձակելու վերաբերյալ։ Միացյալ Նահանգների ղեկը արդեն երկրորդ անգամ կփոխանցվի Դոնալդ Տրամփին։ Աշխարհը սպասում է, թե ինչ քաղաքականություն է վարելու գերտերության նոր առաջնորդը, ինչ սպասելիքներ ունի Թուրքիան Միացյալ Նահանգներից։ Եվրամիությունը ցանկանում է խորացնել կապերը ԱՄՆ-ի հետ, բայց միևնույն ժամանակ ավելի մեծ չափով լինել իր ճակատագրի տերը։ Իսկ ինչ ակնկալիքներ ունի Եվրոպան Տրամփի երկրորդ նախագահությունից։ Հակակոռուպցիոն կոմիտեի կազմավորման 3-րդ տարեդարձի առիթով Փաշինյանը այցելել է կոմիտե։ Վարչապետը շնորհավորել է տոնի առիթով շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարված աշխատանքի համար։ Հյուսիս հարավմիջպետական ճանապարհի կառուցումը Հայաստանի հիմնական ենթակառուցվածքային ծրագրերից մեկն է, որն ունի ինչպես տնտեսական, այնպես էլ սոցիալական նշանակություն։ Այս ծրագրի մաս է կազմում նաև Աշտարակ Թալին հատվածում ընթացող 8 կիլոմետր երկարությամբ ճանապարհի կառուցումը, ինչ ընթացքում է դրա շինարարությունը։ Նոյեմբերի 8-ին Արարատի մարզի Գինևետ գյուղում կրակոց է հնչել եւ վիրավորը հրազենային վնասվածքով տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Պարզվել է, որ քաղաքացին հրազենային վնասվածքը ստացել է ազգային ժողովի նախկին պատգամավոր գործարար Մամվել Ղազարյանին պատկանող Վեդի Ակոյի տարածքում։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Նոյեմբերին Երակոմ պայմանագրի ստորագրումից անցել է 4 տարի։ Արցախը հայաթափված է, Բաքվի բանտերում շարունակում են մնալ հայ ռազմագերիները, գերեվարված քաղաքացիական անձինք եւ Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Իսկ Մոսկվայից եւ Բաքվից անդադար խոսում են միայն 9-րդ կետի մասին, որը վերաբերում է տարածաշրջանի հաղորդակցուղիների ապաշրջապակմանը։ 2020-ի նոյեմբերի 9-ի գիշերն ու հաջորդած 4 տարիների իրադարձությունների շղթան ներկայացվող տեսանյութում։ 2020 թվական նոյեմբերի 9-ը Եռակողմ պայմանագրով դադարեցվում է Արցախյան 44-օրյա պատերազմը։ Վլադիմիր Պուտինը հայտարարում է. «Կրակը պետք է դադարեցվի»։ Արցախի պաշտպանության բանակի եւ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները մնում են իրենց զբաղեցրած դիրքերում։ Շփման գծի եւ Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվում է Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը։ Քարվաճառը ակնան ու բերձորն էլ հերթով հանձնվում են Ադրբեջանին։ Այս հայտարարությունից հետո Պուտինը եւ Բաքվի բռնապետը ստորագրում են համապատասխան փաստաթուղթը։ Նիկոլ Փաշինյանը չէր մասնակցում այդ ծանր պայմանավորվածության մասին միասնական հայտարարությանը։ Վարչապետը Եռակողմ համաձայնագրի ստորագրմանը անդրադարձավ Facebook-յան գրառմամբ։ Սիրելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ, անձամբ իմ եւ բոլորիս համար ծանր չափազանց ծանր որոշում եմ կայացրել։ Այդ որոշումը կայացրել եմ ռազմական իրադրության, խոր վելուցության եւ այդ իրադրությանը ամենալավը տիրապետող մարդկանց գնահատականի արդյունքում։ Նաև հիմնվելով այն համոզմունքի վրա, որ ստեղծված իրավիճակում սա հնարավոր ամենալավ հանգուցալուծումն է։ Այս ամենի մասին առաջիկա օրերին հանդես կգամ մանրամասն ուղերձով։ Սա հաղթանակ չէ, բայց չկա պարտություն, քանի դեռ ինքդ քեզ պարտված չես ճանաչել։ Մենք մեզ երբեք պարտված չենք ճանաչի, եւ սա պետք է դառնա մեր ազգային համախմբման վերածննդի դարաշրջանի մեկնարկ։ 2020 թվական դեկտեմբերի 14 ադրբեջանական զինված ուժերը կոպտորեն խախտում են Եռակող պայմանագիրը եւ ռուս խաղապահների թողտվությամբ հարձակվում Հադրութի շրջանից հայկական մնացած 5 թաղեր եւ խծաբերդ գյուղերի մարտական դիրքերի վրա 9 զինծառայող զոհվում է 62-ը գերեվարվում Այսպիսով Ադրբեջանը Եռակողմ պայմանագիրը ստորագրելուց 1 ամիս անց խախտեց այդ փաստաթղթի առաջին կետը եւ վերահսկողության տակ վերցրեց ամբողջ Հադրութի շրջանը։ 2021 թվական սեպտեմբերի 27 Ալիևը հանդես է գալիս ուղերձով եւ հայտարարում, թե Լեռնային Ղարաբաղ անվանումով վարչական տարածք չկա։ Իքինչի Ղարաբաղ մուխարբեսində հալաք օլմուշ գահրաման Ադրբեջանը վերականգնել է տարածքային ամբողջականությունը։ Մենք հակամարտությունը կարգավորեցինք ռազմաքաղաքական միջոցներով։ Պատերազմը մնաց հետևում, Ղարաբաղյան հակամարտությունը եւս մնաց պատմության մեջ։ Եթե ինչ-որ մեկը ցանկանում է վերակենդանացնել Լեռնային Ղարաբաղ անունով հանգուցյալին, ապա թող դա անի տարածքում, իր տարածքում ստեղծի կրթություն, հանրապետություն, հասարակություն Լեռնային Ղարաբաղ անվանումով, եւ մենք կճանաչենք այն, բայց ոչ Ադրբեջանում։
Այս հայտարարությամբ Բաքվի բռնապետը բացահայտ սպառնաց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, նշմարելով առաջիկա տարիներին սպասվող նոր էսկալացիա. 2022 թվական դեկտեմբերի 12, Ադրբեջանը գազի և էլեկտրաէներգիայի բազմաթիվ անջատումներից հետո շրջափակման մեջ է վերցնում Արցախը։ Բերձորի միջանցքը, որը ռուսների վերահսկողության ներքո էր, ադրբեջանցի բնապահպան ներկայացած ցուցարարները փակում են, և 9 ամիս թույլ չեն տալիս Հայաստանից Արցախ մտնի սնունդ, ջուր և առհասարակ ոչինչ։ 2023 թվական սեպտեմբերի 19-ը Ադրբեջանը վաղ առավոտից գործի դրեց ամբողջ զինանոցը։ Բայրակթարներն էլ բարձրացան Արցախի երկինք և սկսվեց նոր էսկալացիա։ Արցախի պաշտպանության բանակի մարտիկները 1.5 օր կռիվ տվեցին թշնամու դեմ, սակայն ուժերը չափազանց անհավասար էին։ Հայկական կողմը ճարահատյալ սպիտակ դրոշ պարզեց, զինաթափվեց, իսկ հետո սկսվեց արցախցիների գաղթը Հայաստան։ Ինչ եղավ, Ռուսաստանի խաղաղապահ ուժերը կրկին թույլ տվեցին Ադրբեջանին, Արցախում անի այն ինչ ցանկանում է։ Կոպտորե խախտվեցին երակող պայմանագրի եւս մի քանի կետեր։ Արցախը հայաթափվեց։ Ամիսներ անցել իրենց առաքելությունը կատարյալ զախողած ռուս խաղապահները հեռացան։ 2024 թվական արցանագրում ենք. Երակող պայմանագրի կնքումից 4 տարի անց Բաքվի բանտերում են մնում մի քանի տասնյակ հայ ռազմագերիներ, գերեվարված քաղաքացիական անձինք և Արցախի նախկին ռազմաքաղաքական ղեկավարությունը, իսկ Ռուսաստանն ու Ադրբեջանը ամեն պատեհ և ոչ պատեհ առիթներով աղաղակում են, թե իբր Հայաստանը սաբոտաժ է անում, հրաժարվում է կատարել երակող համաձայնագրով ստանձնած պարտավորությունները։ Մոսկվայից և Բաքվից միայն խոսում են 9-րդ կետի մասին, որը վերաբերում է տարածաշրջանային հաղորդակցուղիների ապաշրջափակմանը։ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, Հայաստանը պատրաստ է ապաշրջափակել բոլոր կոմունիկացիաները, բայց իր ինքնիշխան տարածքով անցնող ճանապարհները հսկելու են հայ սահմանապահները, ոչ թե ռուսները։ Իսկ Բաքվի ձևակերպած Զանգեզուրի միջանցքի մասին ոչինչ չկա նոյեմբերի 9-ի հայտարարությունում, և նման բան չի կարող իրագործվել։ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է ապահովել և երաշխավորել անվտանգությունը, ինչպես գրված է 9-րդ կետում, պատրաստ է կազմակերպել հաղորդակցությունը, ինչպես գրված է 9-րդ կետում։ Նախորդին էլ Ադրբեջանի ղեկավարը հերթական զազրելի ուղերձն է հղել։ Նրան հիմա էլ անհանգստացնում է Հայաստանի զինվելը։ Ալիևը հայտարարել է, թե Ադրբեջանը պատերազմ չի ուզում և հորդորել է Հայաստանին վերջ տալ ակտիվ զինվելու գործընթացին։ 44-օրյա պատերազմից հետո խաղաղության օրակարգ որդի գրած և ժամ առաջ պայմանագիրը ստորագրելու պատրաստակամություն հայտնող Հայաստանը, որպես ինքնիշխան երկիր, մարտունակ բանակ ունենալու իրավունքն է իրացնում։ Սա բազմիցս շեշտել է Փաշինյանը։ Նարեկ Արոշանյան, Free News, Ազատ լուրեր։ Իտալիայի 38 խորհրդարանականներ Բաքվում անցկացվելիք COP29-ի նախորդին հայ ռազմագերիներին ազատ արձակելու կոչ են արել ուղերձում, ասվում է։ Իտալիայի շահերից է բխում Հայաստանի և Ադրբեջանի միջև վերջնական խաղաղության համաձայնագրի ստորագրման խրախուսումը, արձանագրելով, որ Բաքվում դեռևս պահվում է 23 հայ ռազմագերիներ և որ նրանց ազատ արձակումը դրական ազդակ կլինի երկու երկրների միջև հարաբերությունների համար։ Իտալիայի պատգամավորներն ու սենատորները կոչ են անում կառավարությանը ադրբեջանցի գործընկերոջ չհորդորել որպես բարի կամքի դրսևորում և ի նշան Իտալիայի հետ բարեկամության ազատ արձակել բոլոր հայ ռազմագերիներին և այլ պահվող անձանց։ Միացյալ Նահանգների կոնգրեսի ընտրություններում Ամերիկայի հայդատի հանձնախմբի աջակցությունը վայելող թեկնածուների 90% մանդատ է ստացել, ասված է կազմակերպության հաղորդագրությունում։ Մենք չենք իջեցրել մեր նշաձողը կամ զիջել մեր արժեքները, խոստումներ չենք ընդունել, փոխարենը պատասխանատվություն ենք պահանջել, հայտարարել է Վաշինգտոնի հայդատի գրասենյակի ղեկավար Արամ Համբարյանը, ընդգծելով, որ թեկնածուներին ընտրելիս կազմակերպությունը հաշվի է առել Արցախի հարցով հայ-ամերիկյան գործակցության օրակարգի վերաբերյալ նրանց դիրքորոշումները։ Հանձնախումբը նշել է, որ աջակցել է Սենատի և ներկայացուցիչների պալատի 84 թեկնածուների, որոնք ընտրվել են Ամերիկայի 20 նահանգներից։ 2025 թվականի հունվարի 20-ին կայանալիք երթնակալության արարողությունից հետո ԱՄՆ-ի ղեկը արդեն երկրորդ անգամ կփոխանցվի Դոնալդ Թրամփին։ Աշխարհը շունչը պահած սպասում է, թե ինչ քաղաքականություն է վարելու գերտերության նոր առաջնորդը։ Այդ օրվան սպասում է նաև Թուրքիան, որի նախագահ Էրդողանը բավական լավ հարաբերություններ է ունեցել Թրամփի հետ։ Ինչ սպասելիքներ ունի մեր հարևան երկիրը ԱՄՆ-ից։ Գաղտնիք չէ, որ իր առաջին պաշտոնավարման ընթացքում ԱՄՆ ընտրյալ նախագահ Դոնալդ Թրամփը ջերմ հարաբերություններ ուներ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանի հետ։ Այժմ, երբ Թրամփը վերադառնում է Սպիտակ տուն, դիտորդները նշում են, Թուրքիայի առաջնորդը
հնարավորությունների պատոհան է տեսնում։ Երկու խարիզմատիկ առաջնորդներ նոր ուղիներ կհարթեն ոչ միայն երկկողմ հարաբերությունների, այլև ՆԱՏՕ-ի համար, հատկապես Ռուսաստանի հարցում, եթե ամեն ինչ լավ ընթանա, Թուրքիան և ԱՄՆ-ը գուցե կարող են կանգնեցնել Ռուսաստանի և Ուկրաինայի միջև պատերազմը։ Հայտնի է, որ Էրդողանը փորձում է միջնորդի դեր ստանձնել ուկրաինական պատերազմի դադարեցման գործում, սերտ կապեր ունենալով Ուկրաինայի նախագահ Վլոդիմիր Զելենսկու և բարդ հարաբերություններ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Կրեմլի հետ շարունակվող կապերի պատճառով Թուրքիայի նախագահին հաճախ քննադատում են ՆԱՏՕ-ի գծով դաշնակիցները։ Մյուս կողմից, գիտենք, որ նախընտրական քարոզարշավի ընթացքում Դոնալդ Թրամփը բազմիցս է խոստացել արագ կարգով վերջնել ուկրաինական պատերազմին։ Ըստ դիտորդների, Սպիտակ տան նոր ղեկավարի այս նպատակը կարող է համընկնել Էրդողանի ծրագրերի հետ ստանձնել կարևոր միջնորդի դերակատարություն։ Թրամփը կնպաստի Ռուսաստանի և Ուկրաինայի պատերազմի դադարեցման շուրջ բանակցությունների մեկնարկին, սա միշտ ցանկացել են Թուրքիայում։ Նախագահ Էրդողանը մտադիր է առանցքային դեր խաղալ այս գործում, բանակցություններ կազմակերպելով և միջնորդական դեր ստանձնելով ավելի գլոբալ հարցերում։ Ըստ դիտորդների, Էրդողանի համար հաջորդ կարևոր հարցն է, թե արդյոք Թրամփի վարչակազմը կդադարեցնի ԱՄՆ ռազմական աջակցությունը Սիրիայում մարտնչող քրդական ուժերին, YPG-ին, որոնք պայքարում են նաև իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման դեմ։ Անկարան YPG-ին մեղադրում է PKK-ի, Թուրքիայի կառավարության դեմ պայքարող քրդական զինված խմբավորման հետ կապեր ունենալու մեջ։ Էրդողանը կարծում է, որ Թրամփն իր նման պրագմատիկ առաջնորդ է, այնպես որ կողմերը կարող են համաձայնության գալ առանց սկզբունքային հարցեր բարձրացնելու։ Սակայն դիտորդները խոչընդոտ են տեսնում, Իսրայելի հակամարտությունը Համասի և Հեզբոլայի հետ կարող է վտանգել Էրդողանի հարաբերությունները Թրամփի հետ։ Դոնալդ Թրամփը Իսրայելի մեծ աջակից է, մինչդեռ Էրդողանը պաշտպանում է պաղեստինցիներին։ Չնայած Թրամփը դրական էր արտահայտվում Էրդողանի մասին, սակայն արդյոք կարելի է ապավինել խոսքերին։ Օրինակ, ինչ կլինի, եթե մերձավոր արևելքում լարվածությունը խորանա։ Իսրայելի և Թուրքիայի միջև սրված հարաբերությունների ֆոնին Թրամփի դիրքորոշումն ակնհայտ է. Թրամփի վարչակազմը կսպառնա Թուրքիային։ Ուստի, կարծիք են հայտնում դիտորդները, թեև Անկարայում նոր հնարավորություններ են տեսնում Դոնալդ Թրամփի նոր պաշտոնավարման ընթացքում խորացնելու կապերը Վաշինգտոնի հետ, սակայն սպասելի են նաև մարտահրավերներ և ռիսկեր։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Իսկ ինչ ակնկալիքներ ունի Եվրոպան Թրամփի երկրորդ նախագահությունից, հաշվի առնելով այն փաստը, որ նրա առաջին նախագահության օրոք ԵՄ-ԱՄՆ հարաբերությունները այնքան էլ հարթ չէին։ Այսօր էլ անորոշությունները շատ են։ Եվրամիությունը ցանկանում է խորացնել կապերը Միացյալ Նահանգների հետ, բայց միևնույն ժամանակ ավելի մեծ չափով լինել իր ճակատագրի տերը։ Նման տեսակ հետ էր հայտնել Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելը Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին։ Ունգարիայի մայրաքաղաք Բուդապեշտում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին ներկա են մոտ 50 երկրների ղեկավարներ։ Հարթակը ստեղծվել է Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժման ֆոնին։ Դիմելով ներկաներին, Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ Եվրոպան պետք է հետամուտ լինի իր շահերի պաշտպանությանը, պատրաստվելով Դոնալդ Թրամփի հաջորդ նախագահությանը։ Նա պաշտպանելու է ամերիկացի ժողովրդի շահերը, ինչը օրինական է։ Հարցը՝ արդյոք պատրաստ ենք պաշտպանել եվրոպացիների շահերը մենք։ Հին աշխարհում գրեթե բոլորն են այն համոզման, որ ՆԱՏՕ-ն շարունակում է հանդիսանալ Եվրոպայի անվտանգության հիմնակարը, հատկապես Ուկրաինայի դեմ Կրեմլի ագրեսիայի ֆոնին։ Դաշինքի համար առաջին մարտահրավերն է լինելու, ինչպես շարունակել աջակցությունը Ուկրաինային, եթե ամերիկյան ռազմական օգնությունը կրճատվի։ Իսկ կարող է արդյոք Եվրոպան լրացնել այդ պակասը։ Այո, սակայն դա շատ ավելի մեծ ջանքեր կպահանջի, քան այժմ Եվրոպան գործադրում է։ Նախընտրական քարոզարշավի ընթացքում Թրամփը հայտարարել է, թե առաջին իսկ օրը վերջ կդնի ռուս-ուկրաինական պատերազմին, թեև չի նշել ինչպես։ Դիտորդները մատնացույց են անում։ Ուկրաինան մտավախություն ունի, որ ստիպված է լինելու ընդունել ոչ շահավետ խաղաղության կամ անգամ զինադադարի պայմանագիր։ Իրականում որոշ մտավախություններ կարող են առաջանալ այն եվրոպացիների շրջանում, ովքեր մտածում են, ինչու պետք է այժմ ավելացնենք օգնությունը, եթե շուտով բանակցված լուծում է գտնվելու։ ԱՄՆ նախկին պաշտոնյաներից ոմանք հիշեցնում են, իր առաջին նախագահության օրոք Թրամփը դիտարկում էր ՆԱՏՕ-ից դուրս գալու հարցը։ Կարծում եմ, նա նախընտրում է, որ իր վերջնական նպատակների մասին դաշնակիցներն ու թշնամիները անտեղյակ լինեն։ Նման վիճակը նա դիտարկում է որպես ազդեցություն գործելու միջոց։ Ինչևէ, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռյուտեն, ով նույնպես ներկա էր Բուդապեշտի գագաթնաժողովին, գովասանքի խոսքեր հնչեցրեց Թրամփի հասցեին, ընդգծելով նրա գործադրած ջանքերը ալյանսի անդամ երկրների կողմից սեփական պաշտպանական ծախսերն ավելացնելու ուղղությամբ։ Երբ նա նախագահ էր, նպաստեց, որ ՆԱՏՕ-ի անդամները պաշտպանական ծախսերը հասցնեն ՀՆԱ-ի 2%-ին։
Դիտորդները չեն բացառում, ԱՄՆ դաշնակիցները կարող են բախվել նաև տնտեսական դժվարությունների, երբ Դոնալդ Թրամփը վերադառնա Սպիտակ տուն։ Եթե իրականություն դառնա Չինաստանից կատարվող բոլոր ներկրումների վրա մոտ 60% կամ ավելի մաքսատուրքեր սահմանելու Թրամփի հայտարարությունները, լուրջ խոչընդոտներ կստեղծվեն միջազգային առևտրի համար, ինչը հետևանքներ կունենա նաև Եվրամիության, Մեծ Բրիտանիայի և այլ երկրների համար։ Հարկ է սպասել, որ Եվրամիությունից արվող ներկրումների վրա նույնպես մաքսատուրքեր կսահմանվեն։ Ընդհանրացնենք, ականհայտ է Եվրոպայում տիրող անհանգստությունը, թե անվտանգության տնտեսության հարցերում իրականում ինչ մոտեցումներ է որդեգրելու Դոնալդ Թրամփն իր երկրորդ նախագահության ընթացքում։ Առայժմ, սակայն, անորոշություն է, ինչը ըստ դիտորդների նշանակում է, որ այժմ հին աշխարհում շատ բան չեն կարող ձեռնարկել։ Կիևը ժամանել ԵՄ դիվանագիտության ղեկավար Ժոզեֆ Բորելը վերահաստատելու Եվրոպական աջակցությունը Ուկրաինային, Պաշտոնիայի այցին նախորդել են Ուկրաինայի քաղաքացիական ենթակառուցվածքների վրա ռուսական ուժերի հերթական հարձակումները, թիրախավորվել են մասնավորապես Օդեսան, Խարկովը, Նիկոպոլը։ Զոհերի և վիրավորների մասին առայժմ չի հաղորդվում, միջազգային նյուզլուրերը կարող եք դիտել տեսաշարով։ Իսրայելի ուժերը հարվածներ են հասցրել Լիբանանի հարավում գտնվող Դյուր քաղաքի կենտրոնին ավերելով մի քանի շինություններ։ Իսրայելական ինքնաթիռները մի քանի շատ ուժեղ հարվածներ են հասցրել Յումբլատ թաղամասում։ Ականատեսների խոսքով այդ տարածքում մեծ թվով խաղաղ բնակիչներ են ապրում։ Ուկրաինան մեկ շաբաթվա ընթացքում հատուկ ռազմական գործողության բոլոր ուղություններով կորցրել է 14,000-ից ավելի զինվորական։ Ըստ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տեղեկագրի, Ուկրաինայի զինված ուժերի կորուստները Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի հյուսիս խմբավորման պատասխանատվության գոտում ավելի քան 2020-ն են, արևմուտք խմբավորման պատասխանատվության գոտում 3,160-ից ավելին։ Հարավ կենտրոն խմբավորումների պատասխանատվության գոտիներում համապատասխանաբար 4,420 և 3,440 արևելքի պատասխանատվության գոտում մինչև 820 Դնեպր խմբավորման պատասխանատվության գոտում մինչև 470։ Այսպիսով ըստ Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարարության տեղեկագրի, ուկրաինական կողմի կորուստները մոտավորապես 14,330 են։ Պակիստանի Բելուջիստան նահանգի Քվետա քաղաքի երկաթուղային կայարանում պայթյունի հետևանքով զոհվել է առնվազն 20, վիրավորվել 30 մարդ։ Տեղի ունեցածը ամենայն հավանականությամբ ահաբեկչություն է, բայց դեռ վաղ է հստակ ասել, ասել է ոստիկանության ավագ տեսուչը։ Պայթյունը տեղի է ունեցել կայարանում, տեղական իշխանությունները նշում են, որ մի քանի վիրավորների վիճակը ծանր է, պայթյունի հետևանքով զոհերի թիվը կարող է աճել։ Բելուջիստանի կառավարության խոսնակը նշել է, որ միջադեպի վայր են հասել ոստիկաններն ու անվտանգության ուժերը։ Նա նշել է, որ պայթյունի բնույթը հետաքննվում է և ռումբերի հայտնաբերել Մանջոկատը դեպքի վայրում ապացույցներ է հավաքում։ Կառավարության ներկայացուցիչը հավելել է, որ հիվանդանոցներում արտակարգ դրություն է հայտարարվել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը պատրաստ է երկխոսել ԱՄՆ նորընտիր նախագահ Դոնալդ Թրամփի հետ, այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նա լրագրողների հետ զրույցում ասել է, որ նախընտրական քարոզարշավի ժամանակ պարոն Թրամփը հայտարարել էր, որ ցանկանում է անձամբ զանգահարել Պուտինին, ուստի Ռուսաստանի նախագահը պատրաստ է այդ զրույցին։ Հիշեցնեմ, Վալդայի միջազգային ակումբում քննարկման ժամանակ Պուտինը շնորհավորել էր Թրամփին ԱՄՆ նախագահի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ ու նշել, որ ռուսական կողմը ամոթալի ոչինչ չի տեսնում ԱՄՆ նորընտիր նախագահ հինանձամբ հեռախոսազանգ ուղելու մեջ։ Մոզամբիկում հետընտրական ցույցերի ժամանակ առնվազն 30 մարդ է սպանվել, հայտնում է հեղինակավոր Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպությունը։ Աշխարհի ամենաաղքատ երկրներից մեկում անցած ամիս կայացած ընտրություններում ըստ ընտրական հանձնաժողովի հաղթել է երկիրը արդեն շուրջ 50 տարի ղեկավարող Ֆրելիմո կուսակցությունը։ Ընդդիմադիրները քաղաքասրակության ներկայացուցիչները պնդում են, ընտրությունները կեղծվել են։ Ինդոնեզիայի Լևոտոբի Լակի-Լակի լեռը մի քանի անգամ ժայթքել է, առաջացնելով 10 կիլոմետրանոց հրաբխային մոխիր, տեղեկացնում է Ռոյթերզը։ Նշվում է, որ Նուսա Թենգարա նահանգի Ֆլորես կղզում հրաբխի ժայթքելու հետևանքով ավելի քան 2000 տուն է վնասվել, հազարավոր մարդիկ տարհանվել են։ Հաղորդվում է նաև, որ մոտ շրջաններում ապրող ավելի քան 16,000 մարդկանցից մոտ 6,000-ը տարհանվել են այլ գյուղեր։ Կարճատև գովազդային դաթարից հետո կշարունակենք թողարկումը։
Շարունակում ենք թողարկումը Հակակոռուպցիոն կոմիտեի կազմավորման 3-րդ տարեդարձի առիթով Փաշինյանն այցելել է Հակակոռուպցիոն կոմիտե։ Վարշապետը շնորհավորել է տոնի և կոմիտեի ծառայողի օրվա առիթով շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար։ Փաշինյանը հայտնել է կառավարության կամքն ու պատրաստակամությունը Հակակոռուպցիոն կոմիտեի կարողությունների զարգացման գործում։ Կրկնապատկել ջանքերը կոռուպցիայից զերծ երկիր ունենալու համար։ Այս տեսլականով առաջնորդվող Հակակոռուպցիոն կոմիտեն նշում էր կազմավորման 3-րդ տարեդարձը։ Հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակցի մասնագիտական տոնի կապակցությամբ կառույցում հյուրընկալվել էր Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գործադիրի ղեկավարը շնորհավորել է օրվա առիթով շնորհակալություն հայտնել այս ընթացքում կատարած աշխատանքի համար, ապա ընդգծել, նոր համակարգը ձևավորելը շատ բարդ և մարտահրավերներով լի աշխատանք է։ Այս ընթացքում վերջին 3 տարիներին Հակակոռուպցիոն կոմիտեի կայացման գործում շատ մեծ եւ լուրջ ջանքեր են գործադրվել։ Վարչապետի խոսքով չպետք է սպասել, որպեսզի կայացման եւ անցումային շրջաններից հետո առաքելությունը կատարված համարվի, քանի որ կայացման կետ չկա եւ պետք է անընդհատ ձգտել զարգացման ու կատարելագործման։ Բարեբախտաբար թե դժբախտաբար Հակակոռուպցիոն կոմիտեի վերաբերյալ իմ ասելիքը ընդհանուր առմամբ տեղավորվում է ընդհանուր իրավապահ համակարգի գործունեության վերաբերյալ իմ ասելիքի շրջանակում, ասել որ կա ընդհանուր առմամբ դժգոհություն մեր իրավապահ համակարգի գործունեությունի ճիշտ չի լինի, բայց այնուամենայնիվ պետք է արձանագրել, որ կա անբավարարվածության ինչ որ զգացողություն եւ հանրության շրջանում եւ իրավապահ համակարգում էլ եւ հանրության շրջանում ընդհանրապես, եւ դա կապված է նաեւ շատ կոնկրետ իրողությունների հետ։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, որ դատա իրավական համակարգի մաքսիմալ արդյունավետ աշխատանքի համար կառավարությունից եւ անձամբ իրենից ակնկալվող ամեն բան արվել է։ Իրականացվել են ինստիտուցիոնալ լրջագույն բարեփոխումներ, այդ թվում սոցիալական երաշխիքների համակարգի էական բարեփոխումներ քնչական համակարգում, դատախազական համակարգում, դատական համակարգում։ Ներդրվել են նաեւ որոշակի օրենսդրական եւ տեխնիկական հնարավորություններ։ Բայց մյուս կողմից մեր ընկալումը հետեւյալն է, որ այդ բոլոր գործողությունները իրավապահ համակարգում անելուց, այդ բոլոր ներդրումները անելուց հետո պետք է նաև որոշակի նախնական արդյունքներ մենք տեսնենք։ Վարչապետի մոտ զգացողություն է առաջացել, թե հանրության շրջանում մտահոգություն կա, որ Հայաստանում մեծ ծավալի կոռուպցիա, անարդարություններ, ապօրինություններ կան, որ ներ կարծիքով դառնում է քաղաքական խնդիր։ Այս համատեքստում խոսելով դատական եւ դատաիրավական համակարգի անկախ լինելու մասին Նիկոլ Փաշինյանն ասաց. Կառավարությունը ապահովել է բոլոր պայմանները, որպեսզի Հայաստանում լինի անկախ դատաիրավական համակարգ։ Այսօր բացառված է, չի կարող լինել մի եզակի դեպք, որ որևէ մեկը ասի, որ քաղաքական դժկամության կամ քաղաքական հակազդեցության պատճառով կառավարության որևէ գործ առաջ չի գնում, որովհետև կառավարությունը թույլ չի տալիս, որովհետև կառավարությունը խոչընդոտ է հանդիսանում։ Այդպիսի բան ընդհանրապես չի կարող լինել, և ես երաշխավորում եմ, որ իմ վարչապետ ընտրվելու օրվանից այդպիսի որևէ եզակի դեպք չի արձանագրվել ու չի արձանագրվելու։ Բայց այս ամենի զուգահեռ վարչապետը խոստովանում է, արդարադատության և կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում տեղապտույտի զգացողություն կա։ Ըստ Նիկոլ Փաշինյանի, սա ամենևին էլ կապված չէ դատաիրավական համակարգի անկախ լինելու հետ, փոխարենը կապված է քաղաքական իշխանության հետ, քանի որ երկրում արդարության, օրինականության, արդարադատության թիվ 1 պատասխանատուն կառավարությունն է։ Նաև ես ա պատճառը, որ ես ինքս ստիպված եմ ավելի հրապարակային և ավելի մանրամասն այս թեմաների մասին խոսել, արտահայտվել, և մենք պետք ա գտնենք լուծումներ, որտեղ ա պրոբլեմը։ Ըստ Փաշինյանի, ամենավտանգավորն այն է, երբ քաղաքացին կարծում է, որ արդարադատություն, օրինականություն հաստատելու, կոռուպցիայի դեմ պայքարելու քաղաքական կամք չկա։ Իհարկե, ես գիտեմ, որ քաղաքական կամքի բացակայություն չկա, ես գիտեմ նաև, որ ձեր շրջանում կամքի բացակայություն չկա, և հետևաբար այս իրավիճակում մենք պետք է վերլուծենք իրադրությունը և հասկանանք, իսկ ինչը այնպես չէ, բայց և նաև մյուս կողմից էլ, իսկ արդյոք որևէ բան այնպես չէ, թե այն ինչ որ տեղի ունենում, դա բնականոն գործընթաց է։ Նիկոլ Փաշինյանը կրկին հայտնեց կառավարության կամքն ու պատրաստակամությունը Հակակոռուպցիոն կոմիտեի կարողությունների զարգացման գործում։ Հայաստանի Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ Սասուն Խաչատրյանն էլ ներկայացրեց քննված քրեական վարույթների վիճակագրական ցուցանիշները, որոնք փաստում են կոմիտեի աշխատակիցների աշխատանքների արդյունավետությունը։ Այս համատեքստում բազմաթիվ դրվագներով վերականգնվել են պետությանը պատճառված վնասները, բացահայտվել են կոռուպցիոն բազմաթիվ դեպքեր թե պետական կառավարման, թե տեղական ինքնակառավարման համակարգերում։
Կոմիտեի նախագահը վստահեցրել է, որ կրկնապատկվելու են ջանքերը, աշխատելու են ավելի ու ավելի լավ կոռուպցիայի ծերծ երկիր ունենալու համար։ Այն պրակտիկան, որը հիմա Ժորավեկ դատարանն ունի, որ 100-ից 1 քրեական վարույթ գործընթանում իր վարույթ եւ նախաձեռնային իր խորոշում ձևավորում, պետք է մի 10 անգամ ավելի քրեական գործեր ընդունեն վարույթ եւ հնարավոր բոլոր դեպքերում Ժորավեկ դատարանը պետք է իր խոսքը ասի, որը կլինի արդեն նախաձեռն, որը կլինի իրավունքի աղբյուր արդեն եւ նախաքրության համար եւ ստորադաս դատարանների համար եւ դատախազների համար։ Սա է մեր լուծումը։ Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեի կազմավորման 3-րդ տարեդարձի կապակցությամբ իրավակարգի եւ օրինականության ամրապնդման գործոններ դրած ավանդի համար հակակոռուպցիոն կոմիտեի քնչական 4-րդ վարչության պետի տեղակալ Սմբատ Մխիթարյանը եւ հակակոռուպցիոն կոմիտեի քնչական 2-րդ վարչության հատկապես կարեւոր գործերով ավակ քննիչ Վահե Մարտիրոսյանը պարգեւատրվել են Հայաստանի վարչապետի հուշամեդալով։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Հյուսիս հարավ միջպետական ճանապարհի կառուցումը Հայաստանի հիմնական ենթակառուցվածքային ծրագրերից մեկն է, որն ունի ինչպես տնտեսական, այնպես էլ սոցիալական նշանակություն։ Այս ծրագրի մաս է կազմում նաև Աշտարակ Թալին հատվածում ընթացող 8 կիլոմետր երկարությամբ ճանապարհի կառուցումը, որն ունի նաև շրջակաբնության և մշակութային արժեքների պահպանության նշանակություն։ Հյուսիս հարավ միջպետական ճանապարհի կառուցման աշխատանքները շարունակվում են։ Այս պահին ընթացքի մեջ է Աշտարակից դեպի Թալին ձգվող 8 կիլոմետր երկարությամբ ճանապարհահատվածի տրանշ 2-ի շինարարությունը, որպեսզի ամբողջությամբ պահպանվի Ագարակում գտնվող հնագիտական հուշարձանը, այս հատվածի ճանապարհաշինության ծրագիրը ենթարկվել է փոփոխությունների։ Հնագիտական վայրը շրջանցելու նպատակով ճանապարհի ամբողջ ծրագիրը փոխվել է եւ այդ հատվածի շուրջ 2 կիլոմետր հատվածը նախագծային փոփոխություն է արել, ինչը թույլ է տվել ամբողջությամբ հատուկ պահպանվող կարմիր գիծ ասվածը շրջանցել եւ որևէ ձևով ազդեցության չենթարկել շինարարության ընթացքը եւ հետագա ճանապարհի շահագործման արդյունքում հնագիտական վայրը եւ ամբողջությամբ պահպանելով։ Շինարարական աշխատանքները սկսվել են 2023 թվականի հունվարից եւ արդեն ավարտական փուլում են։ 8 կիլոմետր հատված է ընդհանուր ճանապարհը, որ պետք է ունենանք։ Այս պահին հողային աշխատանքները ամբողջությամբ ավարտված են, բետոնացման աշխատանքները նույնպես, արեստական կառուցվածքները ամբողջությամբ կառուցված են, այս պահին իրականացվում են ասֆալտապատման աշխատանքները, այս պահի դրությամբ ունենք շուրջ 6-8 կիլոմետր երկրորդ շերտի ասֆալտապատված տարածք եւ մնացած երրորդ շերտի ասֆալտի տեղադրման աշխատանքները կախված են եղանակային պայմաններից։ Նշված ճանապարհահատվածի կառուցման պատճառով հատվել է մոտ 95 ծառ։ Շրջակա միջավայրի վրա ազդեցությունը մեղմացնելու համար մեկ հատված ծառի փոխարեն 10 նոր ծառ կտկվի հարակից Նոր Եդեսիա համայնքում։ Այսօր Նոր Եդեսիա համայնքում տնկում ենք մոտավորապես 1000 ծառ։ Կապալարու կազմակերպության պարտավորությունն է ծրագրի շրջանակներում տնկված բոլոր ծառերի խնամքը, ինչև դրանց կենսունակության ապահովումը, որից հետո արդեն ծառերի խնամքը եւ ծառերը ամբողջությամբ կհանձնվեն Նոր Եդեսիա համայնքին։ Հիմնականում տնկվում են դեկորատիվ ծառատեսակներ՝ բարնի եւ հացենի։ Մենք ծրագրում ունենք նաեւ բնապահպանական մեծ թիմ աշխատող, տեղը ընտրված է համայնքի եւ բնապահպանների, ինչպես նաեւ ծառերի տեսակը ընտրված է բնապահպանների խորհրդով։ Ըստ մասնագետների, եթե կլիմայական պայմանները նպաստավոր լինեն, ապա ճանապարհի այս հատվածը շահագործման կհանձնվի 2025 թվականի առաջին երամսյակում։ Ի դեպ, Թալին աշտարակ հատվածը հյուսիս հարավ միջպետական ճանապարհի կարևոր մասերից է, որը միավորում է Թալին քաղաքը եւ աշտարակը, ապահովելով հիմնական տրանսպորտային կապը Հայաստանի հյուսիսային եւ հարավային մասերի միջեւ։ Այս հատվածը պաստում է տարածաշրջանային հաղորդակցության, առևտրային եւ ենթակառուցվածքների բարելավմանը։ Հյուսիս հարավ ճանապարհի կառուցումն ունի տնտեսական, առևտրային եւ ռազմավարական նշանակություն, քանի որ հնարավորություն կտա մեծացնելու ապրանքների թողունակությունը, տրանսպորտային ծախսերի կրճատմանը, տարածքի փոխադրումների աճին, կնպաստի տարածաշրջանային ինտեգրացիային եւ միջպետական կապերին։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Նոյեմբերի 8-ին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Արարատի մարզի Գինևետ գյուղում կրակոցը հնչել եւ վիրավորը հրազենային վնասվածքով տեղափոխվել է բժշկական կենտրոն։ Պարզվել է, որ քաղաքացին հրազենային վնասվածքը ստացել է ազգային ժողովի նախկին պատգամավոր գործարար Մամվել Ղազարյանին պատկանող Վեդի ալկոհոլի տարածքում։
Ուշկական կենտրոն տեղափոխված է Երևանի բնակիչ 49-ամյա Սերգեյ Հ.Ն.-ը, որին վնասվածքը պատճառել է Արարատի մարզի գյուղերից մեկի բնակիչ 49-ամյա Գառնիկ Խ.Ն. Նախաձեռնվել է քրեական վարույթ, շաբաթվա քրեական քրոնիկոնը։ Ակոսից մինչև Ծաղկաձորի հողատարածքներ մեկ տարում պետությանն է վերադարձվել 30 միլիոն դոլարը գերազանցող գույք ու դրամական միջոց, մի մասը հաշտության համաձայնությամբ։ Նրանցից մեկն օրինակ Երասխ 2 զորամասի հատուկ նշանակության հողամասն է։ Ըստ դատախազության Սերյան Օհանյանը պաշտպանության նախարարությանը պատկանող այդ գույքը շահադիտական նպատակներով դարձրել էր այլանձինը։ Ընդհանուր առմամբ այս մեկ տարում դատախազությունը վարչական և հակակոռուպցիոն դատարան է ներկայացրել 203 հայցադիմում, ևս 113 հայցադիմում ներկայացվել է ապօրինի ծագում ունեցող գույքի նկատմամբ գործերով վարչության կողմից։ Երկու դեպքում էլ թիրախում նախկին բարձրաստիճան պաշտոնյաների գործունեությունն է։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանն ու նրա եղբայրները՝ Հովիկ Աբրահամյանը, գեներալ լեյտենանտ Հայկազ Բաղմանյանը, նախկին գլխավոր դատախազ Աղվան Հովսեփյանը։ Իրավապահները շարունակում են բացահայտումները զորամասերում զինվորների կողմից թմրանյութ օգտագործելու դեպքերով։ Այս տարի 7 զինվորի մասով որոշում է կայացվել եւ ուղարկվել է գործը դատարան։ Միայն 2023 եւ 2024 թվականի տվյալներով 24 պարտադիր ժամկետային զինծառայող կանգնել է դատարանի առաջ բանակում թմրանյութ օգտագործելու համար։ ՊԵԿ-ը բացահայտել է էլեկտրատեխնիկայի առևտրի ոլորտում 1.3 միլիարդ դրամի ստվերային շրջանառության դեպքը ձեռք բերված փաստական տվյալների հիմքով կատարվել է պետությանը պատճառված վնասի նախնական հաշվարկ։ Դեպքի արդիվ հաղորդում է ներկայացվել Հայաստանի քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ ՊԵԿ-ը բացահայտել է սննդամթերքի և տնտեսական ապրանքների և առևտրի ոլորտում 603 միլիոն դրամի ստվերային շրջանառության դեպք։ Պարզվել է, որ Երևանի, Էրեբունի և Շենգավիթ վարչական շրջաններում, նաև Կոտայքի մարզի Զովունի գյուղում գործող սննդամթերքի և տնտեսական ապրանքների առևտրով զբաղվող խանութների ցանցն ապրանք վաճառելիս չի տրամադրել ՀԴՄ կտրոններ, նաև դուրս չի գրել համապատասխան հարկային հաշիվներ, այս կերպ խուսափելով խոշոր չափերի հարկեր վճարելուց։ Երևանի Աբովյան փողոցում 46-ամյա մի տղամարդ վիճաբանել է 16 տարեկան անչափահասի և 18-24 տարեկան երիտասարդների հետ, ինչից հետո անչափահասը կտրող ծակող առարկայով հարվածել է տղամարդուն։ Տուժածը տեղափոխվել է Հերացի բժշկական կենտրոն։ Դեպքի առնչությամբ քրեական վարույթ է նախաձեռնվել, հանգամանքները պարզվում են։ Կոտայքի բնակիչը կալանավորվել է 850 գրամ քաշով մարիխուանայի ապուրինի շրջանառության մեղադրանքով։ Քրեական վարույթի շրջանակներում այդ անձի բնակության վայրում Կոտայքի Ջրվեշ գյուղում գտնվող տանն ու դրան օժանդակ շինություններում կատարվել է խուզարկություն, որի արդյունքում հայտնաբերվել են տարբեր փաթեթներ, ծխախոտի տուփեր, պոլիէթիլենային տոպրակներ, օծանելիքի տուփ, թղթեպահատուփ, դեղնականաչավուն չորացված բուսական զանգվածների պարունակություններով, տարբեր փաթեթներ, բյուրեղանման, փոշենման և գորշ փոշենման զանգվածներով, 4 հատ փոքր շիշ, մետադոնային լուծույթ գրառումներով, B8 գրառմամբ, 1.5 հատ դեղահաբեր, հոգեմետ դեղահաբեր, էլեկտրական կշերք, իսկ ավտոմեքենայում 3 փաթեթ դեղնականաչավուն զանգվածների պարունակություններով։ Փորձաքննությանը ներկայացված զանգվածների մի մասը մարիխուանա տեսակի, իսկ մյուս մասը մեթամֆետամին տեսակի թմրամիջոցներ էին։ Ձեռքբերված բավարար փաստերի հիման վրա նա կալանավորվել է։ Նոյեմբերի 8-ին հրազենային վիրավորումը Վարտաշատ բժշկական կենտրոնը տեղափոխվել երկու քաղաքացի դիմ։ Ահազանգով կրակոցների վայր մեկնած իրավապահները տեղում Արտաշատի Կամոյի փողոցի տներից մեկի բակում հայտնաբերել են որսորդական հրազենից կրակված մոտ 10 պարկուճ, ՎԱԶ 2106 մակնիշի ավտոմեքենա, դիմապակին ամբողջությամբ վնասված և առանման հետքեր։ Դեպքի փաստով Արարատի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, որտեղ էլ պարզվում են դեպքի հանգամանքներն ու մահացածների ինքնությունը։ Նախնական տվյալներով մահացածներն ազգականներ են։ Այսքան է գլխավոր ժամի համար, վերջում կարող եք ծանոթանալ նաև եղանակի տեսությանը։ Ցտեսություն։